կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրա։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ 8-ամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6-ասեյում։ Սենյակից դուրս հանեց։ Չո իրա ուզելով չի։ Մենք հիմա ոչ մի վարկյան Սոնային մենակ չպիտի թողնենք։ Ահա, պարճան, ես կգնամ։ Չէ գո, ես կգնամ։ Իսկ տիկին Անահիտը որտեղ է։ Հա, ճիշտ, տամամ, տատին ուր է։ Ես ինչ ես անում։ Առանց հետ ճնշումը ցածր է։ Աստված իմ, միայն ոչ սա։ Ես էլ իրավունք չունեմ ապրելու, չունեմ։ Քանի հատ ես խմել, քեզ հետ եմ, քանի հատ ես խմել։ Հանգիստ թողի, թող հանգիստ մեռնե։ Ինչ մեռնել, մեզ մենակ ետ էր պակաս, Սերգո, գոր։ Սուսանա, սուս, ոչ մեկին մի կաչ։ Նշան! Մամա, վեր կաց։ Գո։ Վեր կաց։ Քեզ հետ եմ արագացրու։ Թող ասում եմ, թող ձեռքը։ Շաքե, ինչ ա եղել։ Հեյ, ինչ պիտի լինի։ Մեզ քանակությամ դեղեր ա խմել։ Տատ։ Շատ արագ պիտի հասնենք հիվանդանոց։ Ոչ մի հիվանդանոց էլ չեմ գա, թողեք հանգիստ մեռնեմ։ Սերգո, շտապոկեցուք կանչի։ Չեմ ուզում ոչ մի տեղ են չզանգեք։ Ալո։ Ինչ, ուզում ես գլուխը տազատես, հա։ Մամա, ես քո պատճառով թոր եմ կորցրել։ Ինչ, քեզ ամաչում, հեչ մեղքը չեմ գալիս, դու ինձ համար նոր պրոբլեմներ ես ստեղծում։ Վեր կաց, վեր կաց մամա, վեր կաց ինձ հետ։ Տիստամոքսի լվացում անենք, մինչև բժիշկները հասնեն։ Մամա, քեզ հետ եմ, վեր կաց, բռնի գոր։ Սկուշ, թող, դու ներս մի արի։ Հեսա խոլջուր կբերեմ։ Չես անում։ Գժվել ես, մամ, ինչ հիվանդանոց։ Բա ինչ անեմ, թողնեմ մեռնի, ետելու վերջ։ Վերջ են կլնի, որ տանես հիվանդանոց, մամ։ Ինչի՞։ Ոնց ինչի, մամ, որ գնա հիվանդանոց,
Ընդեղ անալիզներ են վերցնելու։ Պատասխաններից հանկարծ եթե պարզվի, որ տատի ճնշում ընկնելու պատճառով չի ինքը ուշագնացել։ Հասկացա՞ր հիմա ինչի։ Հա, ճիշտ ես ասում։ Չի մտածել։ Ոм չգիտեմ ինչ ես անում, ինչ ուզում ես արա, ինձ ես անում, որ տատին հիվանդանոց չընկնի ու չմեռնի։ Դա ո՞ւ է արագացուքանի ամեն ինչի փչացը գնա։ Հա։ Մամ։ Ո՞նց ես, մամ։ Լավ եմ, Շաքի, լավ եմ։ Հեսա ջուրը կբերեմ։ Արագացու։ Սկում եմ, պապ։ Սկում եմ աղջիկը ստեղ ողջ։ Գիտեմ այդ համարյա հնարավոր չի, բայց իմ սիրտն ուրիշ բան ասում, պապ։ Ամեն ինչ արվում է, պալես, ամեն ինչ արվում է, փրկարարները, ոստիկանները հնարավոր ամեն ինչ անում են, բայց պիտի ուժեղ լինես։ Չէ, պապ, չէ, մի շարունակիր, խնդրում եմ, ես չեմ ուզում ուժեղ լինել, ես երկու տարում իմ ուժերն արդեն սպառվել են, պապա, ես իմ աղջկա համար եմ պայքարում։ Չէ, պապ, չէ, ես չեմ խելագարում։ Իմ աղջիկին շատ մոտ է, պապ, ես զգում եմ, ես զգում եմ աղջիկա սրտի զարկը, ասա որ հնարավոր, պապ, ասա հնարավոր, ասա որ հնարավոր, աթե չէ կխելագարվեմ, պապ, իմ ապրելը անիմաստ կլինի, պապ, ասա որ հնարավոր, հնարավոր է, հնարավոր։ Շաղվել ծամիրուպ է գաս։ Ինչ աղել, Սերգո, նոր բան ես իմացել։ Չէ։ Մի խապի, Սերգո, ճիշտ է, ասա բան ես իմացել։ Սոնա ջան, Սոնա, եթե ինչ-որ բան լիներ, առաջին ինչ կզանգեին։ Չէ, խապում ես։ Չեմ խապում, ուղակի դիկինան այդ է լավ ճիշտ աբոգնություն են կանչել։ Ինչ աղել։ Մեծ քանակությամ դեղեր ախմել, ճիշտ աբոգնություն էլ որոյակը ասնել։ Չէ, չէ, որ ես էլ քո հետ ներս մտնեմ։ Ես դեմ չեմ։ Սեդ, եթե ինձ լսես, չես ասի, որ Ռուզանը հոգեբուժարանում Մարիամին սպառնացող վտանգի մասին քեզ ինչ-որ բան ասել։ Պետք չի հարաբերությունները փչացնել։ Հարամանդ այն դեպքում, որ Մարիամը դեռ պետք է շարունակի ստեղ բուժում։ Այդ էլ հարց է, որտեղ կշարունակի բուժումը։ Իսկ ինչ վերաբերվում ավատանգին, բնականաբար դրա մասին բան չեմ ասի եղիշ։ Ես էլ ինքս էլ չգիտեմ, որքանով է դա լուրջ։ Ինչ լրջության մասին է խոսքը, հա։ Եթե հոգեբուժարանից փախած հիվանդի խոսքերը հիմք ընդունելով քեզ լսեն, ես վստահ եմ, որ քեզ այսօր ստեղից բաց չեն թողնի, Սեթ։ Ինձ ոչ թե Ռուզանի ասածներն են մտահոգում, այլ այդ բուժքրոջ։ Լավ, հասնենք այնտեղ, խոսակցությունից պարզ կլինի, կասեմ թե չէ։ Նոր գնա քրոջդ մոտ, մենակ մի թող։ Հա, պապս է գնում։ Բարից ես։ Բարից։ Որտեղ է հիվանդը։ Այստեղ է եկեք։ Բայց ձեզ թողեցին, չէ՞։ Ինչի ես չեմ կարող մի պահ մտնել ու դուրս գալ։ Հայց մեզ տեսնում ա, սկսում ա հիշել։ Տիգրանի ազատի մասին է հարցնում, հուզվում է, լարվում, հենց մեզ տեսավ, սկսեց վատանալ։ Բժիշկն ասեց հիմա մամային հանգիստ է պետք։ Այսօր էլ չեն էլ թողի մտնենք մոտը, հեսա պապատգած ես տանեմ տուն,
Ես մեր բոլորիս մնալը անիմաստ է։ Չէ, անիմաստ չի, Կիմ։ Ես այստեղից ոչ մի տեղ չեմ գնա։ Թեկուզ ամբողջ գիշեր միջանցքում մնամ, բայց գոնե գիտեմ, որ աղջիկս մոտ է։ Ես ինձ այդպես ավելի հանգիստ կզգամ։ Ես էլ չեմ գնա։ Գոնե հոգեբուժարան չտանեն էլ։ Չէ, ոչ մի դեպքում։ Ինչ հոգեբուժարան։ Տեսանք իրենց երկու տարվա բուժածը։ Թող դեղեր նշանակեն, մենք տանը ամեն ինչ կանենք։ Դու դեռ այստեղ ես։ Հա։ Բանչի տուն չես գնացել ու՞ր։ Չէի ուզում տուն գնայի։ Ուզում եմ ինչ-որ բանով զբաղվեմ, որ չհիշեմ Աննայի տառապանքների մասին։ Դու ասացիր, որ ինչ-որ Մարիամի ամուսնուն էիր սպասում։ Հա։ Ինչի, ինչ-որ խնդիր կա։ Բառացի չեն ասում, բայց նկատել եմ, որ կամ մեզ, կամ մեր հաստատությանը չեմ վստահում։ Չոր կասկածներ ունեն։ Մարդկային անշնորհակալ վերաբերմունքի դրսևորում։ Ես ասել էի, որ հենց Ռուզան արթնանա, ինձ տեղյակ պահեն։ Հա, բայց Ռուզանը դեռ չի արթնացել։ Ոնց չի արթնացել։ Այսքան ժամանակ չէր կարող քնած դներ։ Միաց ստուգիր ու ինձ ասա, խնդրում եմ։ Նա։ Բարև ձեզ։ Բարև։ Բարև։ Նստեք, համեցեք։ Լավ, ես բաժանմունքում կլինեմ։ Լավ։ Ես քիչ առաջ նորից խոսեցի բժշկի հետ և վերջնականապես որոշեցինք, որ վաղ առավոտյան Մարիամին կտեղափոխենք մեզ մոտ։ Հա, ամուսինը այս պահին այստեղ է։ Իսկ Մարիամը ինչ վիճակում է։ Հիշում է հարազատներին։ Բժիշկը շատ բան չասեց, միայն ասեց, որ որդուն է հիշել։ Բայց չի հիշել, որ մահացել է։ Գիշերը որտեղ է լինելու։ Գիշերը կմնա հիվանդանոցում, առավոտյան կտեղափոխեն մեզ մոտ։ Եվ նոր միայն կարող եմ ձեզ ամբողջական տեղեկություն հաղորդել։ Մի կողմ դնենք այն, որ Մարիամին հիմա տուն տանել հնարավոր չի։ Ես ուզում եմ հասկանալ, դուք ինչու եք այդպես համառորեն ուզում, որ Մարիամը հիվանդանոց չպարկի։ Անկեղծ կլինեմ, բժիշկ, ինձ անհանգստացնում է այն փաստը, որ կինս արդեն երկու անգամ փախել է հիվանդանոցից։ Դուք ինքներդ նշեցիք, որ բացի դեղորայքային բուժումից նրան հանգիստ է պետք։ Ստացվում է ինքը իրան հանգիստ չի զգում ստեղ, եթե զգար չէր փախչի, բժիշկ։ Ու ձեզ թվում է, որ եթե տարակ տուն, ամեն ինչ առաջվա պես է լինելու, հա՞։ Ոչ մի բարդություններ չեն լինելու, ոչ մի խնդիրներ չեն լինելու, ու նա ձեր տնի չի փախչելու։ Մարիամը ոչ թե ինչ-որ տեղից, այլ ինքն իրենից, իր հիշողություններից է փախչում, հասկանում եք։ Ստիպված եմ հիշեցնել, որ Մարիամը առողջ չի, ու խնդիրը հենց դրա մեջ է, ոչ թե հոգեբուժարանի կամ տան։ Մարիամը արդեն երկու տարի է հոգեբուժարանում է։ Մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի մեր հիվանդները հնարավորինս արագ վերականգնվեն ու վերադառնան տուն։ Բայց այս հիվանդությունը բարդ հիվանդություն է ու բուժումը երկար տարիներ է պահանջում։ Ու դա ամբողջ աշխարհում է այդպես, ոչ թե մենակ մեզ մոտ։ Այս պահին Մարիամի հիվանդությունը սրված է ու տուն տանելու մասին ոչ մի խոսք
չի կարող լինել։ Եթե հաստատության հետ կապված խնդիրներ, դժգոհություններ ունեք, կարող եք զբաղվել այդ հարցով ու Մարիամին կտեղափոխեն ուրիշ հիվանդանոց։ Բայց այդ հարցը այդքան շուտ չի լուծվի։ Համենայն դեպս մինչև առավոտ հաստատ չի լուծվի։ Հարցը կոնկրետ հիվանդանոցը չի։ Կարևորը այն է, որ իմ տինը իրան հանգիստ կա այդքան բան։ Ձեր կինը իրան հանգիստ կզգա, եթե պարբերաբար ձեր ընտանիքի անդամները, հարազատները այցելության կան նրան։ Լավ, լավ, բժիշկ։ Իսկ մյուս հիվանդը, որ Մարիամի հետ փախել էր, էլի բուժումը ստեղա շարունակելու։ Հա, բայց արդեն խստացված պայմաններում, ու նա Մարիամի հետ ոչ մի առնչություն չունենա։ Իսկ ես կարող եմ Ռուզանին տեսնել։ Չի համար։ Ուղղակի ուզում եմ խոսամ հետը, ոնց հասկանում եմ, Ռուզանն ու Մարիամը մոտ են։ Այս պահին դա հնարավոր չի։ Թե Ռուզանի, թե Մարիամի մոտ հիվանդությունը բարձրացված վիճակում է։ Որոշ ժամանակ հետո միգուցե, բայց հիմա հնարավոր չի։ Մենք հնարավոր ամեն ինչ անում ենք, որպեսզի Մարիամի վիճակը արագ դեպի լավը գնա։ Եվ դրա արդյունքներ արդեն կան։ Թեկուզ այն, որ երկու տարի բացարձակապես ոչինչ, նույնիսկ ինքն իրեն չհիշելուց հետո, ձեր կնոջ հիշողությունը սկսել է վերականգնվել։ Ռուզան, արջիկ ունա մտել Թինա ջան, կամ էլ վախենում արթնանա։ Ուշադիր կլինես։ Հա, բայց իհարկե Թինա ջան, այն կապ կպելուց հետո ես հանցագործին ուշադրությանս արժանացնել, ուշադրությանս կենտրոնում պահել իմ սրբազան պարտքն եմ համար։ Հեյ, հեյ, չես լսում։ Առաջին օգնությունը արդեն ցույց են տվել։ Հիմա այլ բժիշկները համոզում են, որ տանեն հիվանդանոց, բայց չի ուզում գնում։ Չի ուզում, չի ուզում։ Երեխուսո չեն թողնելու իրանով զբաղվեմ։ Կարա ես էլ չանեի։ Չէ, Սոնա ինձ տեղից պիտի տանել, բայց չգիտեմ ոնց։ Հա, բալես։ Բաց, Սոն, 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 ուր ես գնում։ Հա, Սոնան գնում է։ Ուր ես գնում, Սոնա ջան։ Երեխա չկա։ Եկեր նստել եմ ստեղ հանգիստ, որ ինչ անեմ։ Երեխա չկա։ Սոնա ջան, հանգիստ ամեն ինչ արվում է։ Որ արում է, ուր է արդյունքը։ Ինչ միջով հիմա ոչ մեկ նորություն չունի։ Ես կգնամ ու կգտնեմ իմ երեխան։ Սոնա։ Ես պիտի գնամ գտնեմ։ Պիտի գտնեմ, եթե ուրիշ տարբերակ չունեմ, պիտի գտնեմ։ Բա, ես մտին, ես մտիները խես, գիշերով մենակ։ Սոնա ջան, Սոնա, եթե ինչ-որ բան լիներ, մեզ արդեն հայտնած կլինի։ Իսկ եթե ուզում ես, հիմա Սերգոյին կողարկի։ Հա, ես կգնամ։ Հա, ես էլ կգնամ, Սոնա ջան, դու մենակ հանգստացի, հա։ Չէ, թողի, ես պիտի գնամ, իմ երեխան գտնեմ։ Սոնա, հանգստացի։ Իմ երեխան մտությունից վախենում է։ Մենակ, մենակ այր, ես։ Սոնա, վախենում է մտությունից։ Սերգո, ես պիտի գնամ։ Սերգո, Տարսենյակ, Թող, ասում եմ, ես պիտի գնամ իմ երեխան գտնեմ։ Թող, ասում եմ, ես պիտի գնամ իմ երեխան գտնեմ։ Ինչ է եղա, չեմ հասկանում, նշան։ Ինչ պիտի լինի, Շաքե։ Շտապօգնության բժիշկներին ասա թող գան։ Նշան, Սոնա։ Արագացրու։ Թող հանգստացնող ներարկեն, քնի, հետո տուն կտանեմ։ Հա, փոք ճիշտ ես մտածել, լավ ես գնամ հետո։ Սեթին։
Քանի կար ասում էիր, որ քո մոտ ընդհանրապես իր մասին չխոսեմ։ Հիմա դու ես խոսում։ Սեթին էր զանգում պաստորեն։ Ասեն, որ իզուր է զանգում, մեկա չի վերցնելու։ Ձերք ես առնում առնակ։ Չէ, ուղղակի ուզում եմ այդ հիմար վիճակից դուրս գաս։ Մարիամին գտել են։ Ինչ։ Հա, ուսեթը ամբողջ օրը կնոջ կողքին է եղել։ Ոնց կնոջ կողքն է եղել։ Հիմա այդ խելագարը տաննա։ Համ էլ դու որտեղից գիտես, որ Սեթը կողքին է եղել։ Գիտեմ, տանը չի հիվանդանոցում է, ավտոյի տակ էր ընկել։ Մեքենայի տակ ինչ է եղել։ Առանձնապես ոչ մի բան։ Ինչի չի սատկում։ Մերդի վերանա այս երկրի երեսից։ Այդքան բան եղավ, այդքան բան անցավ գլխով։ Չէ, էլի աներեսի նման շնչում է։ Ու իր խելագար հալով ուզում է Սեթին ինձանից խլի։ Այդ ես քեզ ասեցի, որ դու երկնքից իջնես։ Սեթը սրիկայի մեկն է, հասկանում ես։ Այս երկու տարին ինքը ուղղակի հոգատարության ու խնամքի պակաս ուներ, դրա համար էր մոտը պահում, որ հոգ տանե իր մասին։ Հիմա ոտքի է կանգնել, իրան էլի նույն ձևի է պահում։ Սեթը մեղավոր չի։ Ամբողջ այդ խելագարն է մեղավոր, որ կախարդել է Սեթին։ Հա, չես լսել, ասում են, որ այդ խելագարները շատ ուժեղ բիոդաշտ ունեն։ Վերջացրու էլի Զառա։ Որ հիվանդանոցում է։ Չէ, ոնց տեսնում եմ, դու խելքի չես գալու։ Եթե սենց շարունակեցիր, քեզ շուտով Մարիամի մոտ են տանելու։ Եթե Սեթը խելագար կանած նկատմամբ թուլություն ունի, ես առանց վարկյան մտածելու կտեղափոխվեմ հոգեբուժարան։ Քո գլխի հետ ինչ-որ մի բան են չի։ Որ հիվանդանոցում առնակ։ Կապ չունի։ Ու էլ չհարցնես։ Ես գնում եմ քնելու։ Առնակ, ուր ես գնում։ Առնակ, դու գիտես։ Առնակ։ Լավ։ Չես ասում, ուրիշ տեղից կիմանամ։ Ոնց տեսնում եմ, դու ինձ դանի ձերք աշողը չես։ Լսի, դու գոնե ժամին նայել ես, քանիս նա, որ զանգ ես տալի։ Հազիվ էր աչկս կպել, արթնացրեցիր ինձ։ Այդ դրա համար էլ մի թող, որ բանը սրան հասնի։ Մարիամին գտել են, ու դու ինձ դրա մասին ոչ մի բան էլ չես ասել։ Լսի, դու հո գիշերվա երաշ չես, ինչի ես վրես մուննատ գալիս։ Թե քեզ թվում է, ես պետք է ամբողջ օր այդ գժի մասին տեղեկություններ հավաքելով ու քեզ զեկուցելով զբաղվեմ։ Նատաշ, ինձ հիվանդանոցի հասցեն է պետք, որտեղ որ այդ խելագարնը պարկած։ Զառա, ես չեմ հասկանում, դու բացի ինձանից ուրիշ տեղեկության աղբյուր չունես։ Եթե ունենայի, հաստատ չէի զանգի, որ կրկրոցդ լսեի։ Ինձ պետք է իմանալ, որտեղը Մարիամը պարկած։ Զառա! Արագ, Նատաշ, արագ! Այ Աստված, ես կրակն եմ անգել, չէ։ Ես հիմա որտեղից իմանամ։ Վանը մորը տարավ հիվանդանոց, ուրեմն գիտի, Վանից է կհարցնեմ։ Հան, պապ, ինչ ասեցին։ Առավոտը տեղափոխում են հոգեբուժարան։ Չէ։ Չէ, Սեթ, չէ։ Պապ, բայց դու չասեցիր, որ մամային ուզում ենք տանենք տուն։ Հա, բալես, բայց ես այդ հարցը չի, որ մեր ուզել չուզելով լինի։
Մենք չենք կարող Մարիամին տուն տանել։ Մեզ ուղակի թույլ չեն տա։ Այդ հարցերը դատարանում են կարգավորում։ Աղջիկս ու հանցագործ չի, որ դատարանը որոշ։ Ես ինչ օրենքներ են։ Էլի նույն հիվանդանոցն են տանելու։ Հա, բայց հնարավոր է հետագայում տեղափոխեն այլ հիվանդանոց։ Է, բոլոր տեղերն էլ նույնն են։ Իսկ ինչքան ժամանակ պետք է հոգեբուժարանում պահեն։ Ասացին այդ մայրը մի վիճակից է կախված։ Ոնց է մտել եք մոտը։ Թողնում են, որ մտնենք։ Քնած է։ Բայց այդ դեպքում ինչի՞ չեք գնում տուն։ Ես այսօր էստեղ եմ մնալու։ Ձյաց է, տես ինչքան ժամանակ է ես էլ եմ այդ ասում, չեն լսում։ Վիկ ջան, գնացեք տուն, առավոտ կկակվալես։ Պատկերացնում ես ամբողջ գիշեր չքնես, ինչ կլինի վիճակդ։ Պիտի ուժերդ խնայես, ցավդ տանեմ։ Հա, հայրդ էս հարցում ճիշտ է։ Աստղիկ ջան, դու էլ գնա։ Գնացեք, քնեք, ես կմնամ։ Պապ։ Էլ ոչ մի պապ։ Գնացեք, առավոտ կգաք։ Մենք Աստղիկին կտանենք։ Թող Աստղիկը մեզ հետ գա։ Կգաս Աստղ։ Հա, ես մենակ չեմ ուզում գնալ։ Վեր դեպքում ժամանակ մի կորցրեք, գնացեք։ Առավոտ կգաք, բա։ Դա պարզ է։ Դու մենք առավոտ կգաք, Սեթ ջան։ Հա, այսօր գիշեր մնալու է ասացս հիվանդանոցում, բայց վաղը բերելու են մեր մոտ։ Իսկ ինչ վիճակում է։ Աչքովս չեմ տեսել, չգիտեմ, միայն ասել են, որ վրան բռնության հետքեր կա, չնայած այդ մասին արդեն ասել եմ։ Իսկ մյուս ընկերուհին հլը ոչ մի բան չի ասել։ Վայ Ալեք ջան, ինչի որ ասած լիներ, ես նոր էի քեզ զանգել, հա։ Այդ աննորմալ է, ամբողջ օրը քնած է։ Դու հանգիստ է, առավոտը կբերեն, ես էլ թարմ նորություններով կզանգեմ քեզ։ Լավ, կսպասեմ զանգիդ։ Հեղավ Ալեք ջան, դե բարի գիշեր։ Բարի գիշեր։ Թող քնի, քնած կտանենք։ Շահվերձան, գիտեմ, պահը չի, բայց այսօր գիշեր մի պիտի վերջ։ Այդ մասին էլ չենք խոսում։ Առաջ ես Աստծո չէի վախենում։ Չեմ ասում, չէի հավատում։ Հավատում էի, շատ էի հավատում, բայց չէի վախենում։ Չգիտես ինչի վստահ էի, շատ վստահ էի։ Չէ, այսօր գիշեր մենք ոչ մի բան չենք անելու։ Հասկացա։ Սյո, պապ, Սոնան քնեց, բժիշկն ասաց մինչև առավոտ կքնի։ Լավ, մորդ ասա, թող պատրաստվի, գնում ենք։ Հա, մենակ մի հատ տատին տենամ, նոր գնանք, պապ։ Չգիտեի, որ տատուտ մասին այդ կան անհանգստանում ես։ Պապ, մեղ կա տատին, բայց ինքը չէր ուզի, որ տնս բանը լիներ, մեղքս գալիս է։ Լավ, արագացրու։ Տատ ջան, գնացինք մենք։ Տատը տենց հիմարություն չանես, հա, մեղք ենք։ Ամեն դու պատկերացնում ես, որ տենց բանն ես մամայի վիճակը։ Ախ, էլ հիմա ոնց ապրեմ, ոնց։ Տատ բոլորի հետ էլ կարար լիներ։ Պտի ապրես, հանում ես։ Խոստացել, որ տենց բան չես անի, որ հանգիստ թղճով գնանք։ Յանգս մղ ծաղանջի վերացվեց, ախ ինջից։ Չէ, բալա ջան, էլ չեմ անի։ Ես ցավը, ես բերը սրտիս խեղջու գոյություն ես կաշկտա։
Ես էլ այս սկզբից կասկածում, բայց այս վերջի խոսակցությունից հետո նորմալ մարդու տպավորություն թողեց։ Այդ հիվանդանություն մենակ Ռաֆայելովիչը չի Սեթ։ Ես զգում եմ, որ աղջիկաս այնտեղ վատ է վերաբերվում։ Տիկին Հայաստան, եթե ես ընթացքում ինչ-որ բան նկատենք, հաստատ դրան լուծում կտանք։ Ուղղակի դուք եք տեսնում, որ Մարիամին լուրջ բուժում է պետք։ Չէ, առաջին հերթին Մարիամին պետք է, որ մենք բոլորս իր կողքին լինենք։ Ինքը մենակ չի կարող հաղթահարել այդ հիվանդությունը։ Եթե ես երկու տարում նրա կողքին լինեինք… Արտիկին, Հայաստան, ես… Գիտեմ, գիտեմ, Սեթ, թե ինչքան դժվար է եղել քեզ համար։ Ես էլ նոր եմ իմացել ու դեռ ուշքի չեմ գալիս։ Բայց եթե չես ուզում, որ Մարիամին էլ կորցնենք, պիտի կողքին լինես։ Տեսնում եմ, որ դեռ սիրում ես աղջկաս։ Դուրս գամ ծխեմ։ Ասակար, հիմա, հիմա որ կամ հիվանդիսում թողնեմ, դու բերելի։ Լավ, լավ, պատրաստի գալիս եմ վերցնեմ։ Չէ, չէ, ձեր մոտ չեմ կարող մնալ, հատուկ հիվանդա։ Լավ։ Կներեք, բուժքույր, գիտեմ, որ չի թույլատրվում, բայց սիրտս հազար կտոր է լինում, թողեք գիշերը մնամ աղջիկաս մոտ, կնստեմ մի անգնում, ձեզ չեմ խանգարի։ Հիմա կարող եմ մնալ։ Կանում ես տեղտիկին։ Ես թույլտվություն ունեմ։ Ինձ թողեցին մնամ աղջիկաս մոտ։ Ով։ Էլի բուժքույր էր, չգիտեմ, որ եկա այստեղ էր։ Ես չգիտեմ ով է եղել, բայց չի թույլատրվում։
Երբ մայր դառնաս, այն ժամանակ հասկանաս ինձ։ Խնդրում եմ, թողեք ես դրան մոտ հանգիստ կնստեմ։ Լավ, բայց դրան մասին ոչ ոք չպիտի իմանա։ Չես ստացվեց, բայց գիշերը դեռ առջևում է։ Ես գիշեր մոտ եմ ունա։ Նշան, որտեղ եմ քնելու։ Չեմ ասում քնես, ասում եմ մնաս։ Տիկին, լույսն արդեն բացվեց, ճիշտ կլինի գնաք ինձ վրա խոսակցություն չբերեք։ Հա, հա, հիմա կգնամ։ Մի քանի ժամից կարող եք էլի գալ։ Ձեզանից էլ շատ շնորհակալ եմ։ Աղջիկաս մոտ է իսետ։ Հաղգիտ են բուշկույա ասեց։ Ինքան հանգիս դեր կնել։ Չգիտեմ դեղերի ազդեցությունից էր, թե նրանից էր, որ մեզ բոլորիս իր շուրջը հավաքված տեսավ։ Ձախողոյց։ Ինձ այսօր դուրս են գրել։ Հա։ Բարի Լուիս։ Բարի Լուիս։ Մամ, Սեթ, ես ես հետ պիտի խոսեմ։ Երեք տենց էլ չպատասխանեցիք իմ հարցերին։ Բարև ձեզ։ Ինչի համար եք եկել բժիշկ։
Եկել եմ տեսնեմ ինչպես ես, Մարիամ։ Սետ։ Անցած անգամվա նույն չապատաժն է։ Դուք ինձ չեք ասել, որ այսքան շուտ եք տեղափոխելու։ Ո՞ր եք ինձ տանելու։ Հանգիստ։ Ես ոչ մի տեղ չեմ գա։ Հանգիստ, ցավը տանեմ։ Հանգիստ, բոլորն էլ քո լավն են ուզում, ուզում են քեզ օգնել։ Տիկին, խնդրում եմ, դուք դրսում սպասեք, հա։ Չէ, մամ, չէ, մի գնա, խնդրում եմ, ինձ մենակ մի չեմ օրինա։ Ոչ մի տեղ չեմ գնում, ցավը տանեմ, ստեղ եք։ Հանգիստ, ստեղ եք, չեմ գնում։ Ստեղ եք, հանգիստ, սետ։ Բայց ստեղ եք, ցավը տանեմ, հանգիստ, ստեղ եք, ոչ մի տեղ։ Դուք էլ խնդրում եմ, մի բարձրացրեք իրավիճակը։ Ոչ մի տեղ չեմ գնում, ստեղ եք։ Սետ։ Արագացրեք։ Մի արեք, հագիս տողեք ինձ մի արեք, ճասեք! Հալո։ Կիմ, արդեն դուրս եք եկել։ Հա, դուրս ենք եկել։ Էլ մի եկեք։ Կիմ, ինչ արվում։ Ինձ տունա պետք, փողա պետք, ու ավտոյա պետք։ Ազիս, կնիկ պետք, չի։ Լավ բան ես ասում։ Եթե քրոջդ մի անգամ էլ առաջարկես, չէ՞ բաժանվի քո արը։ Արա։ Ձիկ, ես ու եմ գնում։ Տինա։ Եթե մինչև գիշեր չգտնեն, որոնողական աշխատանքները կդադարեցնեն։ Ինչի՞։ Ո՞ր ասոնա։ Ո՞նց ուր ասոնա, սենյակում ա։ Ասել էի, չէ՞ որ մենակ չթողնեց։ Կտանես ինձ։ Ո՞րա։